Արբանյակային հերարձակում սկսելուց ի վեր շանթ հեռուստաընկերության ծրագրերը մուտք գործեցին աշխարհով մեկ սփռված միլիոնավոր մեր հայրենակիցների ընտանիքներ եւ աստիճանաբար ձևավորեցին մի յուրօրինակ վիրտուալ միջավայր, որն իրայությամբ միանգամայն կարելի է համարել հայկական աշխարհ, որտեղ ժամանակ առ ժամանակ կարելի է զգալ մեր ազգի գրեթե ողջ պոտենցիալը։ Հստակ գիտակցելով ժամանակակից հեռուստատեսության ծառայած հնարավորություններն ու կարողությունները, ինչպես նաև հավատալով, որ մեր ջանքերի միավորմամբ մենք կարող ենք հասնել աներևակայելի հաջողությունների։ Շանթ հեռուստաընկերությունը եւ Հայաստանի ազգային մրցունակության խորհուրդը հանդես են գալիս մի նախաձեռնության, որը կոչված է աշխարհասփյուռ հայության ռեսուրսները նպատակաուղելու ի նպաստ հենց հայկական շահերի կամ այսպես կոչված հայկական գործոնի հզորացման։ ԳԳՓ-ը շատ բարձ է։ Աշխարհի ցանկացած վայրում որևէ ապրանքից կամ ծառայությունից օգտվելիս նախապատվությունը տվեք հայկական ցակում ունեցողին, եթե այդպիսիք արկա է։ Նման մոտեցումը չի նախատեսում որևէ հավելյալ ծախս, այլ ընդհանրապես այն, ինչ միևնույն է ծախսելու էիք, կարող է ուղղվել հայկական միջավայր։ Իսկ միևնույն ժամանակ այս գաղափարը առավել շահեկան կդառնա, եթե յուրաքանչյուր հայ գործարար աշխարհի ցանկացած կետում իր ծագումով հայ հաճախորդերի տրամադրի հատուկ պայմաններ, զեղչերի, բոնուսների կամ այլ խրախուսման միջոցների տեսքով։ Այս եղանակով մեր միջոցները կծառայեն առավելապես մեզ եւ մեր հայրենակիցներին։ Ինչի շնորհիվ մեր սերունդներին փոխանցենք առավել ապահովված հայկական աշխարհ։ Կնվաճենք աշխարհում մեզ համար առավել արժանապատիվ տեղ։ Վստահ եմ, կզորացնենք աշխարհում հայկական գործոնը։